Հայաստանում եվրասիական գործընկերության միջազգային հավաքականից հասկացվում ձեր նախաձեռնության այն նպատակը, որ դուք դրել էիք առաջի տարին, այսինքն 4 տարի առաջ, այսօր արդեն դրա արդյունքները զգում եք, ինչպիսի են դրա արդյունքները։ Գիտեք, իսկ ամեն դեպքում հնարավոր չէ, որ արդյունքներ չլինեն։ Արդյունքները կան և լինում են ամեն տարի, դա էլ ավելի մոդեռնիզացվում է, ավելի անում են։ Արդյունքների առավելությունը գիտեք, որ նորարարությունները լավը, վատը կախված է ոչ միայն մեր այս համաժողովից, քանի որ այսքան մարդիկ են գնում այստեղ, տարբեր տեղերից, տեսեք ովքեր են այնտեղ գնում։ Բոլորը շատ լուրջ կորպորացիայի տնօրեններ են, շատ լուրջ մարդիկ են, արտադրության նախարարի տեղակալներ են, գիտեք, մեծ կորպորացիայի տնօրեններ են, դա արդեն մեծ նշանակություն ունի, խնդիրը միակ կողմանի չպետք է լինի։ Եվ որ այստեղ Հայաստանում պետք է լինեն համապատասխան իրանց մարդիկ, որ իրանց հետ շփվեն, խոսան, քննարկեն խնդիրներ, քննարկեն բիզնեսներ, ծանոթանան իրար հետ, այդ ճանաչումները կլինեն ավելի լավ։ Գիտեք, եթե մենք ասենք և գնանք, դա դրա արդյունքները միշտ լինում են ցավոք, ոչ այնպիսին, ինչպիսին որ ցանկանանք։ Հիմա մեր սեկցիան վերջանում է, դրանց հետո մենք ունենք բյուջեի կանտակտը, հատուկ մենք ստրել ենք, որպեսզի մարդիկ իրար հետ շփվեն, բայց ցավոք սրտի Հայաստանի կողմից ասեմ, շատ պասիվ են ամեն անգամ և դա էլ ավելի պասիվ են, քան անցած տարիները, ես դա ասեմ։ Դուք այնտեղ ինչ-որ միտում եք տեսնում։ Չէ, միտում չկա, չգիտեմ ինչ ակատարում, չգիտեմ ինչ նա խնդիրը, պետք է մարդիկ իրար հետ հանդիպել, խոսել, այդ տեսեք նոր ունենում, ասում է, ես մի քանի տարի նաև իր հետ աշխատել եմ, այդ ծիկան մեկը եկել է շոխիմ կոմպոզիտորի, շոխիմ կոմպոզիտորի, Գերանի տնօրեն, Գերանի ծիկ, մեծ կոլդինգի, Ռուսաստանում, որ ասեք մի քանի երկու տարի աշխատել է, ուզում է հասկանա, թե ինչ է, ինչ որ պլաններ ունի։ Եվ այն բանկոտի մեջ են, ասում է, չգիտեմ, ինչ մետ կուսամիլացիան են ուներ, դե ռուս մարդիկ են, կանտակ չունեն, բան չունեն, կաբերը կտրվել է։ Հասկանում եք, կան խնդիրներ, որ այսպես չի կարող, որ մարդիկ եկան, ես չունեմ կախարդական փայտիկ, որ վերեմ մարդկանց կպեմ ամեն ինչ լավ լինի, կամ մարդկանց զորով կան մասնակցեն ստեղ։ Եթե երկու ուղմանը չկա, համաձայնություն չկա, եթե դա ոնց կարող է լավ լինել կամ չի կարող, ես անում եմ այն, ինչ որ կարողանում եմ ես անել։ Այս մարդիկ, որ այստեղ են, այդ մարդիկ անգործ չեն, այդ մարդիկ մեծ կորպորացիայի տնօրեններ են, այդ մարդիկ նախարարությունում աշխատող մարդիկ են, եկել եմ, ես իրանց կտրել եմ, ես չինովնիկ չեմ, որ ես իրանց հրամայեմ, դեք ինչ կարելի է թող եք նրանցիկ մեկի կարեք, ես իրանց խնդրել եմ, ես իրանց կանտակների միջոցով, որ իրանք գալ մասնակցեն, որ կանտակություն առաջացնենք այս դեպքում մի գործը, բայց մենք այս համապատասխան նիզավին ունի, ինչ որ առաջարկություններ լինի, այսինքն որ հիմա դեռ մենք սանկցիա ենք անցկացնում, դեռ ֆեդերալիզացիա դա, որ մարդիկ ունեն, մեկ էլ ասի, գիտեք ինչ կա, ես ունեմ այս գործան այս հետաքրքրությունը, երբ ուզենամ այս հարցով ձեր հետ քննարկել, քննարկումներ է գնում, պասիվություն կա, դա խնդիր է, որ մենք պետք է դրա մասին խոսանք և ասենք, մենք պետք է մի քիչ ավելի կյանք ավելի արագ շարժում, քան թե մենք ուզում ենք, կյանք ավելի շատ արագ շարժում, քան թե մենք կարողանում ենք հետևից գնալ, մենք պետք է ավելի արագ շարժենք, ավելի արագ հանդիպումները կազմակերպենք, պետք է կյանքի հետ համապատասխան քայլենք։ Ձեր ելույթում մի հետաքրքիր մի կատահայտեցիք, որ Հայաստանի տարածքի հնարավորությունը նմանվում է, ինչպես ասենք, ժամանակին չինական այդ մետաքսի մեջ ճարապարհներ։ Այո, ես մտքերը շատ հետաքրքիր կատահայտեցի և հավատում եմ Հայաստանի պոտենցիալին և գիտական, և ես ասեմ, եվ արդյունաբերական մեր կլոր ժողովուրդ ենք, մենք մեկ անգամ ապացուցել ենք, եթե ես ինքս աշխատել եմ էլեկտրոարդյունաբերության նախարարությունում, միջանակարություն, և մենք 350,000 մարդ աշխատում է այդ նախարարությունում Հայաստանում, որ մեծ գործիքներ ունի, բարձր տեխնոլոգիաներով, ընկերությունների, այսինքն մենք կարող ենք ամեն ինչ աշխատել, տարբեր ուղղություններով, տարբեր ճյուղերով, եւ պետք է աշխատենք, որ ասենք մենք չենք զարգանում, դա այդպես չի, առաջխաղացումներ կան,
ես խոսում եմ նրա մասին, որ մենք պոտենցիալը դեռ ավելի շատ ենք անտեղ օգտագործում ենք։ Մենք հիմա գիտեք ինչ կա, մարդիկ եկել են, ես կարող եմ ասել, մենք արդյունավետ չենք օգտագործում։ Երկը մենք բոլորս ուզում ենք դուրս սուն։ Մենք գիտեք ինչ կա, մենք այնպեսի մենք հենց ենք անում, ոչ որ մենք հայ չենք, մենք հայկականությունը կորցրել ենք։ Այսօր չկա, տեսեք, եկեղեցական, եկեղեցին։ Չգիտենք մեր տոնյակատավությունները ոնց են, մենք մեր հայկական բարերը, մեր ինքնույնությունն ենք ուծում։ Դա շատ ցավալի բան է ասում, շատ ցավալի։ Ես կնուքի եմ մասնակցում, եկել եմ կնուքի եմ մասնակցում, հասարակի եմ մասնակցում, ամեն մեկ անում է ինչ որ ուզում։ Չկա մի ինչ-որ, գիտեք, որ ասենք, սա մեր հայկականն է, որ իմնոցում իրեր է ելեկի, Ամերիկայից տարբեր երկրներից, այ հիմա նստած են այստեղ տարբեր երկրներից, ու իրանց ասեմ, գիտեք, սա մեր հայկական բարերն է, որ պարտադիր պետք է բարեն մեր հարսանիքում։ Ենք գնացել եք երկրի, ես կնոջ տղային ենք ընկնում, որ ասենք, սա գիտեք, մեր ադապտը այս ձևի պետք է կնքեն։ Մի տեղ բեկուրիս է ընկեցին, մի այլ տեղ բեկուրիս է մարդիկ այստեղ էին, ասմա բա ոնց է լավ, գիտեք, այդ խնդիրներ կա, մենք փորձում ենք ինքնությունը, ես ասմա պետք է մենք գրենք մեկ հաղորդումը 1000 տարվա, ինչպիսին պետք է հայը լինի, ինչպես պետք է 5 տարի հետո, 20 տարի հետո, 100 տարի հետո, 1000 տարի հետո, որտեղ պետք է մենք հասնենք, ինչպես պետք է իրար վերաբերվենք, ինչ տշտամություն, մենք բոլորս հայ ենք։ Ինչ նշանակում մեկը մյուսին ես դեր կար, շոր բատություն, չարություն, ուրախանանք մի դա մեր մյուսի դժբախտության վրա, այդ դժբախտությունը նուրախացողի տունը կգա, անպայման կգա, անպայման, թող սպասի, ցավոք սրտի, անգաճիա մոտ էլ չեկա, վիրա երեխայի մոտ կգա, չպետք է չարության վրա ուրախանանք, ես մարդկանց կյանք եմ թրկում, ես մարդկանց բանտերից եմ ազատում, գիտես ես չդարում չի նշանակում, որ մեղավորը պետք է պատժվի։ Կանադա, Ամերիկա, Եվրոպա, ինչ-թե իրենց հետաքրքրում է։ Գիտեք ինձ հետաքրքրում է, ես իմ մոտ ասեցի, հետաքրքրում է ներ պոտենցիալը, դե տեսեք, եվրազական տերիտորիա, մեր ասենք տարածքում չէ, մեծ բնական պաշարներ կան, Ռուսաստանը վերցնենք, Հայաստանն էլ այդ ռուս հանքերի կարոջի գնանք, կամ մեր ճյուղատեսական մթերքները, բնական օրգանիկ մթերքները, ամեն ինչ մեկ մեր կարող են մեր տուրիզմը ասել, որ իր յուրահատկությունը կարող ունենալ, կամ մեծ բնական պաշարներ Ռուսաստանի, կամ մեր դիտական պոտենցիալը, այսինքն գերություն ես ասացի, որ մենք լավ մաթեմատիկոսներ ունենք, դա իրոք հետ է սովետական միությունը հզորեր իր մաթեմատիկոսներով, մենք ունենք մեր մեծ գիտական ներուժը, մենք ունենք ասենք մեծ բնական հարստություններ, ունենք բավականին լավ տեխնոլոգիաներ, տարբերություններ, որ այսօր առաջատար ենք։ Եվ ցույց ենք տալ, այո, մենք պետք է դա օգտագործենք, մենք եթե այս բոլորը օգտագործենք, եթե այս բոլորը կարողանանք արագ ձևով որոշումներ ընդունել, արագ ձևով փոխանք, մենք ընդունենք, մոդեռնիզացնենք մեր ունեկները և համապատասխանեցնենք այսօրվա ժամանակի պահանջներին, դա իհարկե արդյունքներ կտա։